Charles is fine equidet. Paul Arachele asme vor Timotheosin, Yegor Timotheos Gerkimech asme Bari paterazm en paterazmel Havatka paelem entaska katarelem Ասկետև կա օգնա ինձ արդարության պսակը, որ արդար դադավորը Տերը այն օրը պետք ինձիտա, եւ ոչ միայն ինձ, ապա բոլոր նրանց, ովքեր նրա հայտնվել է, գալը կսիրեն, կուզեն։ Ուրեմն, ամենակարևորը մեզ համար մի բան է, պատերազմը, բարի պատերազմը, բարի պատերազմ պատերազմել, բայց հավատքը պահել, հավատքը պահել, Avat că paile singă Cristo și meșmenă, lavet arăni meșmenal. Bari paterazmă, paterazmele, es aș care e paterazmă, mehki, satanai, hin martu, hin chianchi, paterazmă ta baria, baria, e et paterazmă pe ce paterazmă e, bai zraid mi-a sin, avat că pe dipaing. Avat că pe dipaing. Հավատքը պահել ինչ է, այսինքն այն սկզբունքը, որ մենք ընդունեցինք, հավատացինք, մինչև վերջ հավատարի մնանք դրան, հավատալով ու զարգացնելով մեր հավատքը, մեծացնելով, աճեցնելով Հիսուս Քրիստոսի վրա, եւ ավելի ու ավելի խորանանք, հավատքը պահենք, պահել կա մի բան է մեզի տրված, որ պետք է պահենք, մի անգին գանձ է մեզի տրված, որ պետք է պահենք, մի Bana mezi tărvați vără angina, tangagina, vori meșchiang, huis, luis, mit, chimastuțiun. Amen banca, havat că pa el, havat că pa el. Hristos în voi știe havatal, ori Hristos ca erela. Ail, Hristos în meci, cam april, hanul Hristos în chiancă, dar povă sara chiar la asma, april, Hristos în cea înșeamnă acum, ai simt că havat că pa el, havat că pa oma, e iramar chiancă, april, Hristos a darțel. Ես պատկերի մասին խոսացինք, շատ բաներ չենք խոսացել, մի քիչ էլ այսօր խոսամ եւ հետո կշարունակենք։ Հիմա երկու բան կա, մեկը կա, որ մեղավոր են, մեկը կա, որ հավատացյալն էլ կարող է հայտնվի շատ վատ վիճակի մեջ եւ եղելա, որ հայտնվել ենք եւ դուրս ենք եկել եւ ինչպես Արաքյալն ասում է, Տերոջից առան 7 անգամ էլ ընկնի Տերը պետք է իրան բարձրացնի, պետք է հանի։ Այնուհետև կարծում եմ, որ ինքը հաստատ կայնացա, գարանտիա թո վախենա, որտեղ փորձության օր կա, փորձվել կա, եւ երբեմն փորձության մեջ տանուլ ենք տալի, պարտվում ենք, բայց դա չի նշանակում, որ կորցվում ենք։ Այստեղ հայտնված այս այդ ամենացածրը, որտեղ որ ստրկությունը արդեն իրեք կարևոր բան է կորցնում մարդը, հավատացյալը։ Առաջինը քո կամքդ չես կարողանում կոնտրոլանես, կամքդ կորցնում ես, կամքդ կորցնում ես, ազատությունը դես կորցնում, այն ինչ որ Քրիստոս բերել է մեզի, ազատությունը եւ մեզ ազատել է, եւ ամենավտանգավոր բանը սատանան աստվածային սիրո վրա է հարձակվում, ասելով որ եթե աստված կա, ինչի՞ ես դու այս վիճակի մեջ։ Սա ամենախայտարակ բանն է, ամենախայտարակ բանն է։ Մենք դրա մասին սովորել ենք, մենք Աստծո սերը condition չունի, դու ինչ վիճակի մեջ ես։ Ինքը հաստատ է, ոնց սիրելա քեզ, տենց էլ սիրում է, չի փոխվում։ Մարդու սերը նա տարբեր, բայց Աստվածային սերը գարանտիա։ Եվ ինչ է լինում, երբ որ մենք մեր կամքի որոշումը չունենք, ինչպես կարդաց Վարդան եղբայրը, ասում է, որ այն չար ոգին, որ ինչպես որ ուզում է, այնպես էլ մարդն անում է, սատանան իր կամքը է թելադրում, եւ որ մենք մեր ազատությունը կորցնում ենք, մենք գերի ենք դառնում, շեղթայակապվում ենք եւ չունենք այդ ազատությունը, ինչպես Քրիստոս մեզի ազատեց ամեն ինչից,
ազատեց այն ամեն բանից, որոնք խանգարում էին մեզ այս կյանքում, ազատություն բերեց, ոչ մի մարմնի ազատություն, մտքի, սրտի, հոգու ազատություն բերեց, խաղաղություն բերեց, Սատանան նորից մարդուն գերիա դարձնում։ Մի հատ հոգևորականի հարցում են, ասում են, Աստծո սիրո մասին ինչ կասես, Աստծո սիրո մասին ինչ կասես, անդադար լսում ենք, Աստված սեր է, Աստված սեր է, Աստված այնպես սիրեց աշխարհը, որ իր միածին որդուն տվեց, որպես ամեն օրն հավատա չկորցվի, ապա հավիտենական Աստված այնպես սիրեց աշխարհը, ինչ կա այս աշխարհում սիրելու, որ Աստված սիրել է, ինչ է սիրեց աշխարհում Աստված, ես մեր կյանքն է սիրել Աստված, ես դժվար կյանքն է սիրել, ես անարդար կյանքն է սիրել, ես չար կյանքն է սիրել, տարապանք, հալածանք, վախ, մահ, սարսափ, պատերազմ, հիվանդություններ, ցավեր, ամեն տեսակի չարիք ասես կա, սրան ինչն է սիրելի, որ սիրել, Աստված մեզ է սիրել, մեզ է սիրել, քեզ է սիրել, և Աստված նայես տեսավ, որ ինչ է կատարվում, հրյանել է խարխափել, տաճարն էլ ապղծվել, հետանս աշխարը ընդհանրապես կորսված է, և ճիշտ ժամանակին 4000 տարի հետո երկնքից երկիր սեր թափվեց։ Եվ այդ սերը, որ թափվեց, այդ սերը մարմնացավ Հիսուս Քրիստոս անձի մեջ։ Եվ այդ սերը թափվեց Գողգոթայի խաչի վրա, թափվեց այնտեղ այդ սերը, և Գողգոթայի խաչից այդ սերը այսպես տարածվեց, տարածվեց ու ամբողջ աշխարը գրավեց և ամբողջ աշխարը իմացավ, որ Հիսուս Քրիստոս Աստծո սերն է, Հիսուս Քրիստոս Աստծո որդին է, Հիսուս Քրիստոս Տեր է, որ Աստծո փառքի վրա։ Եվ ամեն ով, որ այս սիրո մեջ մնաց, ընդունեց այդ սերը, հավատաց Քրիստոսին, հավիտենական կյանք ունեցավ։ Աստծո սերը մինչև հիմա դեռ կա, Աստծո սերը աշխատում է, գործում է, և Աստված, իր ծառաների միջոցով, իր խոսքն ու իր սերը մարդկանց միջոցով, հոգի զորությունով ամբողջ աշխարհին տարածեց, և մարդիկ գնացին և քարոզեցին Քրիստոսը, Աստծո սերը, փրկությունը, շնորհքը, և որ մենք ասում ենք սեր, այս սիրո մեջ է մտնում շնորհք, ողորմություն, գտություն, արդարություն, սրբություն, փրկություն, ամբողջ ճանում է այս սեր բառի մեջ։ Մենք չենք կարող առանձնացնել, և որովհետև Քրիստոսի մեջ է այս ամեն ինչը, Քրիստոսից դուրս չի, ամեն բան Քրիստոսի մեջ է, արդարություն, սրբություն, մաքրություն, կյանք, հույս, հավատ, սեր, մխիթարություն, ամեն ինչ Քրիստոսի մեջ է, և դրա համար, որպեսզի Աստված մեզի անհատապես չտա սեր, ողորմություն, գթություն, այքեզեսապետ, մեզ տվելա Քրիստոսը, որի մեջ է բոլոր մեր պահանջները, մեր կյանքը, ուզում ես այդ ամեն ինչ ունենաս, ավետարանն ասում է, և ես ասում եմ, իմ մեջս կեցեք, իմ մեջս ողորմություն կա, գթություն կա, սերը, հավատ, հույս, մխիթարություն, համբերություն, այն ինչ, որ չունի հին մարդը, Ադամը, ես ունեմ, իմ մեջ է, իմ մեջ մնա, այս ամեն ինչը քոննա։ Բայց դե մենք էլ մարդ ենք, չէ, ասենք երբեմն սայթակում ենք, ընգնում ենք, պատերազմի մեջ ենք, Սատանան խորամանկ է, Սատանան խորագետ է, Սատանան 6000 տարի մարդուն ճանաչում է, գիտի մեր թույլ կողմերը, մեզ ոնց գայթակղեցնի, ոնց բռնի, ոնց գցի, ոնց որս անի մեզի Սատանան, և շատ ժամանակ նամանավանդ հիմա այս օրվա աշխարհի մեջ, ոնց նայում ես, սա մեղք է, ոնց նայում ես, մեղք է, այդ Ինստագրամը նայում ես մեղք է, TikTok-ը նայում ես մեղք է, YouTube-ը նայում ես մեղք է, TV-ն նայում ես մեղք է, ինչ ուզում ես նայում ես մեղք է։ Եվ մեր աչքերը տեսնում է, և մեր միտքը վերցնում է, և գալիս է մեր սրտի մեջ ցանկություն առաջանում, ընգնում է, ծլում է, մեղքը գործում է, և ընգնում ենք մեղքի մեջ, և հետո գալիս ենք, ասում ենք Տեր Աստված, մեղ անչեցի, ապաշխարում եմ։ Ուրեմն այս ճահճասած վիճակից դուրս գար էլ կա, այնպես որ այնտեղ չի, գիտակցությունը 17 համարն է, 18-ը լուծումն է, 19-ը խոստովանությունը, 20-ը վերադառնալը, 21-ը աշտություն, 22-ը ուրախություն։
Երբ որ նոր ես ապաշխարում, կարծում ես, թե Աստված քեզանից շատ բան է ուզում. Այսօր մարդիկ, մեղավորները մտածում են, որ եկեղեցի գնան կամ ապաշխարեն կամ ընդունեն Քրիստոսը. Ապաշխարել ինչ նշանակում, գայթակղիչ խոսք է. Գայթակղիչ ասում են, դու ապաշխարել ես, վայ, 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 էսի ապաշխարել է. Ապաշխարել նշանակում է, ապա ես աշխարից, դուրս ես աշխարից. Էս է նշանակում. Եվ կարծում են, թե, եվ որ ապաշխարես, տղամարդ իրա տղամարդկությունն է կորցնելու, ինչ ասես փորձության մեջ ես ընկնելու, այդ տղամարդ չես կարանես տանդ մեջ, պետք է փիսիկ դառնաս, դու ամեն ինչ կորցնելու ես, եւ ընկե շրջապատ, ամեն բան պետք է կորցես, բայց տեսնում ես, որ ապաշխարությունը ուրիշ մի բան է, ապաշխարությունը կոպիտ չհնչի, տուպոյ մարդուն իմաստուն է դարձնում. Եվ այն էր, որ ասում է, ես իմաստուն եմ, խելացի շուստրի չարպիկ եմ, ստի ծառամունդե ծախում եմ, ինքը սատանայի զինվոր են, ուրիշ ոչ իման, ինքը տուպոյ է, այդ ձևով է տարելու է իրան դժող, բայց եվ որ ապաշխարում ես, միտքը լուսավորում ես, հոպայ, Պապայի գերեզմանին ամեն կիրակի թարմ ծաղիկներով պիտի գնանք, գնացեք, մարդը մեռավ, եվ այսպես խաբվեց մարդը, բայց ապաշխարություն նշանակում է հետ դառնալ, ուր հետ դառնալ, քո Տեր Աստվածդ, քո Արարիչդ, ով քեզ ստեղծել է, կյանքա տվել, շունչա տվել, մարդ չի հասկանում, այս սիրտը որ բաբախում է, չէ, աշխատում է, մեկ, երկուս հաշվում ես, Աստծո ձեռքն է, Աստված ուզում է կայնիկը կայնի, Հիմի աշխատում ասիրտս, չէ, ինչ պիտի մտացես, պարկ ես Տեր Աստված, որ ուզում ես, ես ապրեմ։ Առավոտը դու արտնացել ես, բայց ես որ գիտես, քանի մարդ չի արտնացել։ Այս մեր հարսանիքի քավորին ինֆարկտ է խփել Անգլիայում։ Հասպիտալում է մարդը, չի կարող հետ գա։ Այս ինչ է կյանքը, ինչ է կյանքը, դրա համար ավետարանը ասում է, մի ուշացրա, մի ասա հետո, Հիմա է ընդունելի ժամանակը, հիմա քո փրկության ժամանակը տա, փրկվիր աղբեր, փրկվիր երկինքը տեղ կարի Աստծուն, ընդունիր Քրիստոսը, ընդունիր Աստծոսերը, քեզ համար Գոլգոթայի խաչի վրա մեկը զոհ դարձրեց իր անձը, իր անձն ա դրել, իր կյանքն ա դրել, որ քեզի կյանք տա, ինչ դժվար բան ա եղել Հիսուսի համար երկինքից երկիր խոնարվելը, մարմնով հայտնվելը, Եվ որ նա հրեշտակների պաշտամունքներ թողնել այդ փառքն ու իջնել մարմնանար, մարմին առնել ու մարդու համար դատապարտվել, մեղքի անեծքի իր վրա առնելով գնան, անարգանքով, տանջվելով, չարչարվելով, փուշեպսակով, ծեծով, ջարդով հասնել Գոլգոթա ու այնտեղ ավարտել իր փրկության գործը, ասել Հայր, ավարտեցի, վերջացրեցի այն գործը, որ տվել է իր Նրա կողքից գեղարդով խոսեցին և արյուն բխեց։ Այս արյունը ամբողջ աշխարը գրավեց։ Եվ Աստված ասեց, առանց արյան փրկություն չկա։ Մինչև այս արյունը չընդունես, որ թափվել է քո համար, խոստովանես մեղքերդ փրկություն չկա։ Առանց արյան մարդուն թողություն չկա։ Եվ Հիսուս ամեն բան արեց, կատարար, լմնցրեց։ Իրենները սիրելով մինչև վերջ սիրեց Հիսուս։ Ողոս առաքյալը Կողոսացի թղթի մեջ է գրում, իմա դե պետի վեր բարձրանանք էլի, վեր պետի բարձրանանք, հասկացանք, ընգել ենք պետի բարձրանանք, ասում է, որ ուստի ձեր երկրավոր անդամները սպանեցեք,
Pornicuțiun, păcțuțiun, ansoanschic, ciarțancuțiun, evagauțiun, vor căra paștuțiune. Vor în samar asu barcuțiune, anna zonduțiam vor ține ei vrea că ca. Vor în smeci atât me ducăl că caleic, e în smeci capreic. Ustice, e că lor antamnele spane ce ca asum. Spanici. Urem bane ca, bădi spanvi. E de ce spanum? Astfel, știam, ești dar numele. Spane la pe dranț. Nerel, zicel, cica gărat. Spane la gărat. Heto. Băi, ți-i mă megdi zicec. Megcom togec. Ai namene, barcuțiun, sărtmătuțiun, ciaruțiun, haiuțiun, a namene, schoschere, zerberanenen, iar sunt mi hosețec, hin martir găzdrăv, zervrait, hanețec. Băi, ți-i mă megcom zicec. Megcom pe ditogenec. Ai în banele, ai smecom tonele, deșvara, bați spanele, care vor, spanele. Megcom tog, zicec, megcom tog. Ure, el cum asia bajanum, copit mehkere, e mehkere, vor merge aroria imeci, catarvuma, am mehke dimațat că druma, mi-am cam zis vahen, mi-am tel haiu imes, asma e tel tot dezan zversvi, e tel tot versvi, e în tarapes, orva meci ișcan să halne în gord. Եվ առաքյալը եփեսացիների մեջ 4-րդ գլխի մեջ ասում է որ որպեսզի ձեր վրայից հանեք այն ձեր առաջվա վարմունք ունեցող հին մարդը որ խաբեբած ցանկություններով ապականած էր եւ ձեր մտքով ու հոգիով նորոգվեք նոր մարդը ձեր վրա հագեք որ Աստծո պատկերին պես արդարությունով ու ճշմարիտ սրբությունով ստեղծված է Իսլամը ասում է որ անցյալ օրը լսում է ասում է մենք ավելի շատ ենք հավատում Հիսուսին քան թե քրիստոնյաները բայց չենք ընդունում որ ինքը Մեսիան է Աստված է մենք ավելի շատ ենք իր մասին կարդում Հիմա ի՞նչ է կատարվել Մարդը հայտնվել է այդ վիճակի մեջ անհույս վիճակ է Հույս չունի, ամեն բան, կարծես թե դռները փակված է իր առջև, եւ սատանան ուզում է որ այդ վիճակի մեջ որ հայտնվել ես, հարմարվես։ Հարմարվես, քեզի կյանքի պայմաններ ստեղծի, այդ վիճակի մեջ հարմարվես ու այնտեղ էլ ապրես։ Այդպես ապրես։ Այդպես ապրես։ Բայց քանի որ մենք հավատացյալ ենք, Սուրբ Հոգին մեր մեջ է, Սուրբ Հոգին մեզի բաց չի թողնում։ Սուրբ Հոգին չի թողնում։ Սուրբ Հոգին պետք է գա եւ անընդհատ քեզի պիտի անհանգստացնի, անընդհատ միտքդ պիտի բերի, միտքդ պիտի բերի, ինչպես որ Տերից ասես, միտքդ բեր, ուրկե որ ընկար եւ ապաշխարիր ու հետ դարձիր եւ միտքդ պիտի բերի եւ միտքդ պիտի գա որ դու հավատացյալ ես, դու ապաշխարել ես եւ ասես վեր ելնեմ Հելեմ ու իմ հորս դառնամ։ Այդտեղ արդեն կամքը ուժեղացավ։ Եվ որ կամքը ուժեղացավ, հիմա գնում է ազատության, գերությունից դեպի ազատություն ուզում գնա մարդը։ Ուրեմն ապաշխարությունը կամ Աստծո դառնալը խորը գիտակցություն է։ Սովորական մի բան չի։ Խորը գիտակցություն է, այսինքն դառնալ, ուրեմն հրաժարվել մի բանից, որպեսզի ուրիշ մի բանի գնաս, հրաժարվել այդ ներկա վիճակից, հրաժարվել այդ մեղքի կյանքից, հրաժարվել այդ կապանքներից, հրաժարվել սատանայի խաբեություններից ու Աստծո դառնալ, գնալ դեպի ազատության, որպեսզի Աստված ազատի, ազատի։ Հիմա տեսեք, մենք բոլորս էլ, ասենք երեխաներ ունենք, ընտանիք ունենք, բան եւ այլը ապրում ենք, բան ենք անում եւ ասենք այս աշխարհի մեջ ապրում ենք, աշխարհը ինչպես է հակտվում, մենք էլ ենք հակտվում, ինչ, այսինքն երբեմն չենք տարբերվում, այնքան նման ենք, բայց հենց ազատությունը դա է, որ ինչ որ աշխարհը անում է ու քեզ գայթակղեցնում է, դու ազատ ես դրանից, դա քեզ չի գայթակղեցնում։ Դու չես գայթակղվում, դու չես գայթակղվում նրանից, որ այս բանը չունես։ Դու ազատ ես։
Քո ազատությունը, քո մամնի մտքի ազատությունը, սրտի խաղաղություն կա մեջդ։ Այսինքն բաներ կա, որ դու չունես, քեզի չի անհանգստացնում, քեզի չի դրդում կամ հրահարում դեպի դա ունենալու համար ինչ-որ բաներ անես։ Դու ազատ ես, որտեղ այդ բաները չի կարողանում քեզի գերի, քան թե այն ինչ որ Աստված տվել է քեզ։ Աստված տվել ամենը լավագույնը, ինչ որ աշխարհը չունի։ Եվ Պողոս առաքյալն էլ ինչ է ասում, ասում է, նայեք, այս աշխարհի մեջ ինչ որ կա, ինչ որ կա, ինչ որ ունեք գործածությունով մաշվում է, օգտագործելով մաշվում է, չի մնում ոչ մի բան, բայց այն ինչ որ Աստված է տալիս, գործածությունով չի մաշվում է, հավիճան է մնում, հավիճան մնում է։ Հիմա մենք լավ լուստրա ունենք մեր տունը, Սվարովսկի բան, այդ հանով հինանում է, մեր մեբել են ես լավներ, նոր որ արել ենք թազա, արդեն կնիք սասպնա վախտնա փոխենք, մաշվում է, մենք էլ ենք մաշվում, մենք էլ ենք մաշվում, արդեն կնճիրներ եք է, մաշվում է, գործածությամբ ամեն բան, փոխվում է, բայց մի բան կա հավիտենական, այնինչ որ Աստված է տվել, դրա համար սատանան այս աշխարհի մարդկանց ու մեզ էլ երբեմն որս է անում այս մաշվող բաներով, որս է անում այս մեր ցանկություններով, եւ մենք ցանկանում ենք եւ ուզում ենք հասնենք դրան, ունենում ենք, առնում ենք, բերում ենք, ուրախանում ենք ու տեսնում ենք, որ այդ մեր ուրախությունը անցավ, այդ մեր ունեցածն էլ մաշվեց, ապականվեց, փչացավ, մի օր շպրտեցինք, գնացինք դուրս, հետո մտածում ես, որ արժեր այս չարչարանքը, տանջանքը, այս ներվային, այս ամեն ինչը դնել այս մի բանի համար, որը փչանում է, երկրաշարժ գլիք քանդվի, հյուրիկենը գգա քանդի, տունը տել, այդ տեղած ամեն ռոկոկո վազներ, կառնի կտանի, կքանդվի, քարը քարի վրա չի մնալու, այդ մարդկանց ուրախությունն էլ կանցնի, ամեն բան կփոխվի, բայց մի բան, որ կատարյալ է, վստահ է, հավիտենական է այն ինչ, որ Աստված տվել է մեզ։ Դրա համար գրված է, ունեցածդ ամուր բռնիր, մեզի բանա տրված, ունեցվածք ունենք, բան ունենք, ունեցածը ամուր բռնի, Քրիստոս ամուր բռնիր, որպեսզի մեկը քո պսակը քո ձեռքից չառնի։ Նայեք էլ մի տեղից կարդամ, տեսեք էլ մեր մեջ սենց բան եղել է, չի եղել, մինչև որ Քրիստոսի ենք եկել և այս բաները մեր կյանքի մեջ Քրիստոս բերել է Սուրբ Հոգու ձեռքով։ Սերը երկայնամիտ է, ստե մեկը չկա, որ երկայնամիտ լինի, քաղցր է, սերը չի նախանձում, սերը չի գորոզանում, չի հպարտանում, անվայել վարմունք չի ունենում, իրենը չի փնտրում, բարկություն չի գրգռում, չարություն չի խորում, անիարավության վրա չի խնդում, ապա ճշմարտությանը խնդակից կլինի, սերը ինչ է անում, ամեն բան կզիջի, ամեն բանի կհավատա, ամեն բանի կհուսա, ամեն բանի կհամբեր է, սերը բնավ չի ընկնում։ Բայց այս որ գրված է, այսի մեր մեջ չկար, այսի հին մարդը չունի, Ադամը չունի այս բաները, Ադամը ոնց էր սիրում, Ադամը սիրում էր, երբ որ մեջը շահ կար, քյար կար, օգուտ կար, դրա համար սիրում էր, օգուտը պրծնում էր, ասում էր դու այլևս սիրելի չէր, Ադամը գորոզանում էր, հպարտանում էր, նախանձում էր, չունի հին մարդը այս բաները, այս բաները Քրիստոս բերեց մարդու կյանքի մեջ, մեր կյանքի մեջ այս բաները բոլոր Քրիստոս բերեց, սերը չի գորոզանում, չի հպարտանում, այս ինչ բան է, այս ինչ բան է, այս ինչ բան է, մարդը չունի այս բաները, սա Քրիստոսի մեջ է միայն, այս բաները Սուրբ Հոգի ձեռքով Քրիստոս բերեց մեր մեջ, եւ այդ էր ամենամեծ պատվերն էլ էլ, որ ասաց, մեկս մեկ սիրեք, ուրիշ բան չեմ պատվիրում ձեզ, մեկս մեկ սիրեք, մեկս մեկ այստեղ Պողոս առաքյալը այսպես է գրում, ես ուզում եմ կարդամ ձեզ դա, «Վասոզի ինչպես մարդեմը մեղք աշխարհ մտավ և այն մեղքեն մահը, այնպես բոլոր մարդկանց վրա տարածվեցավ մահը, քանզի ամենքս էլ մեղանչեցինք,
Vasăz եթե մեկ մարդու մեղքովը մահը թակավորեց, որ չափ ավելյանը որ շնորհքի վարդարության պարգևի առատությունը կառնեն կյանքի մեջ պիտի թակավորեն Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Մեկ մարդու միջոցով մահը եկավ մտավ այս աշխարհի մեջ, բայց Հիսուս Քրիստոսի միջոցով կյանքն ու անմահությունն եկավ մեր մեջ։ Մեկ մարդու պատճառով բոլորը մեղանչեցին, բոլորը ընկան, բոլորը սայթակեցին, բոլորը մեղավոր են, բայց մեկ անձի արդարությունով շատեր են, ով որ հավատաց, արդարացավ։ Շատեր են արդարացան։ Աստված ուզում է բոլորը արդարանան, բայց բոլորը չէ որ հավատացին, շատեր են արդարացան, ընդունեցին Քրիստոսը։ Մեկ մարդու արդարությունով, մեկ մարդու արդարությունով։ Անցյալ օրը մի հատ եղբայր ասեց, տեսար Անգլիայում երկորվա մեռած մարդուն կենթանացրել են։ Ասի, բայց երեկորվա մեռածին չեն կարա կենթանացնեն։ Երկորվա մեռածին կարող կենթանացնեն, չգիտեմ։ Բա գիտությունը ուր է հասել, ուր է այդ գիտությունը։ Երկորվա մեռած մարդուն կենթանացրել էր։ Հիսուս չորսորվա մեռած մարդուն, որ արդեն որտել էր կենթանացրեց, որտեղ իրան մի քնակ կյանքը եւ անմահությունը, ուրիշ մեկը չի կարող կյանք տալ կենթանացնել։ Ո՞վ կարող է։ Ո՞վ։ Մի հատ COVID-ը փոքր վայրս էր, 20 միլիոն մարդու կյանք կերավ, դե կարող էին դիմացն առնեին։ Եվ մարդիկ ինչ են ուզում ասեն, որ այդ հավատքը, որ դուք ունեք, որ հավատում եք, ի վերջո գալա մի ժամանակ, որ գիտությունը այնքան կզարգանա, որ կստեղծվի այնպիսի պայմաններ, որ մարդուն հավիտենական կյանք կտա։ Եվ մարդիկ հավատում են դրան, հավատում են դրան։ Եվ ի՞նչ է, բայց չգիտեն, մարդու մեջ է մեղքը, եւ մեղքը ապականություն է, եւ մեղքը ամեն օր մարդուն ապականում է։ Ինչ ուզում ես արա, սիրտդ է փոխի, լիարդդ է փոխի, միտի, մի օր մեռնես, օգուտ չունի։ Քրիստոսի կնա կյանքը, ուրիշ կյանք չկա։ Եվ Հովանու ավետարան մեջ ասում է, որ ինձ հավատա, կյանք կունի, եւ այն, որ ինձ չի հավատա, կյանք պիտի չտեսնի ինքը, չպիտի ունենա կյանք, կյանք պիտի չտեսնի, կյանք պիտի չտեսնի, կյանք պիտի չտեսնի։ Եվ 2000 տարի է, 2000 տարի է, 2000 տարի է Գողգոթայի խաչի վրայի այդ պատկերը, որ կա Հիսուս խաչված, 2000 տարի է այս պատկերը ամեն տուն մտա, որպեսզի ամեն մարդու իմացնի, որ այս սենց դեպքա կատարվել, սա կատարվել, այս խաչի վրա մեռել է Աստծո որդին, նա եկավ աշխարհ քեզ համար, այս 2000 տարի է, և այնքան նայեցին այդ խաչին, կարծես թե Հիսուսին տկար մեկն են պատկերացնում։ Բայց այն, որ պետք է գա, անոր աչքերը, անոր դեմքը, երկինքն ու երկիրը պետք է փախնի, ուր պետք է գնանք, ուր պետք է գնանք, ուր պետք է գնանք։ Եվ այդ կաթոլիկ պապերի մեկի արձանը կար, ձեռքերը էսենց առած, մեծ արձան էր գեղեցիկ, կարծես թե ասում էր, ուր է նրա գալու խոստումը, ուր է նրա գալու խոստումը, այն որ գալու է պետք է գա, ու պետք է չուշանա, եւ արդար հավատքով պետք է ապրի, ուր է նրա գալու խոստումը։ Ուրեմն հայրը կանչեց եւ որդին որոշում առավ, ելնեմ ու հորս եթամ, հորս տան մեջ ծառաներ կամ գնամ ծառայի պես մեկը լինեմ, եւ Աստված այսպես ամեն հավատացյալի ամեն մեղավորի սպասում է, եւ Հիսուս որպես բարեխոս մեր մեղքերի քավություն եւ թողություն տալու համար զորության աշկողմը նստած է, Աստված մեղավորի մեռնելը չի ուզում, Աստված ուզում է մեղավորը մեկ ժամ առաջ գա ու իր արարիչ Աստվածը գտնի, Աստծո ընտանիք դառնա։ Վարդան եղբայրը կարդաց Եփեսացիս թղթից, եւ մեզ ի՞նչ եղավ, ի՞նչ արեց մեզ համար Տերը, ասում է, եւ երկու քնան մեկ մարմին եղած հաշտեցնե Աստծո հետ իր խաչովը, վասնզյանով սպանեց թշնամությունը, եկավ խաղաղություն քարոզեց ձեզ, որ հեռու էիք, սա հեթանոս աշխարհն է, ու անոնց որ մոտ էին, սրանք էլ հրեաներն են, քանզի անոր ձեռքով մենք երկուքս էլ, թե հրեա եւ թե հեթանոս, մեկ հոգիով հորը մոտենալու արտոնություն ունեցանք։ Ուրեմն ալ ասկետը դուք օտար
Panduk check, apa surperi khagakatsiner yev Astso entanik, arakhialneri yev markhialneri hima vra shinvats, vorin ankyuni glukha Hisus Khristos inkn e. Vorov boroshenk mektegh harmarutyamb kazmvats kachi surp tacharm kella teroshmov, vorov dukal mektegh kshinvek Astso bnakaran linelu surp hokhi zerkov. Yev Astvats ais gheghetsik gordze arets. Եվ որ Հեսուն եկավ Իսրայելի ժողովրդին բաժանեց իրենց հողը, իրենց տարածքը, տերիտորիան, թե ում ինչը հասնում, եւ վերջում մի պատգամ տվեց, ասեց նայեք, ասեց. Գետի այն կողմը հեթանոսների Եգիպտոսի աստվածներն էին. Հանկարծ չպաշտեք դուք այն աստվածները, որը ձերը չէր. Գետի այս կողմն էր ճշմարտությունը. Եվ Հեսուն ասեց, ես չգիտեմ դուք, ով Իսրայել, ինչ եք անելու, ոնց եք պաշտելու, ուր եք գնալու, բայց ես ձեզ ասեմ, ես եւ իմ տունս Եհովան պետք է պաշտենք. Ուրիշ մեկը չկա, ուրիշ աստված չկա, ուրիշ անուն չկա այս երկնքի տակ, ուրիշ մեկը չկա. Եվ երբ որ եկավ հորը, հասավ հորը, Պողոս Առաքյալը Եփեսացիների թղթի մեջ ասում է, որպեսզի ձեր վրայից հանեցեք այն ձեր առաջվա վարմունք ունեցող հին մարդը, խաղացանկություն, և ձեր վրայից այն նորը, իր ստեղծողի պատկերի պես, արդարությունով և ճշմարի սրբությունով. Ուրեմն մեր վրայից հանեցինք, ո՞նց հանեցինք, ի՞նչ հանենք մեր վրայից, այդ հանելու տեղը խաչն էր, որտեղ որ մերկացրեց Աստված, մերկացրեց Ադամի, մերկացրեց, որ ձեր վրայից հանեցեք առաջվա վարմունք ունեցող հին մարդը. Եվ այս փոփոխությունը պետք է երևա, պետք է մի հայտ գա, որ մենք ոչ թե անունով քրիստոնյա ենք, ապա իսկապես մենք քրիստոնյա ենք, իսկապես մենք դարձել ենք մեր Աստծուն, մեր հորը, մեր տունն ենք գնացել, մենք Քրիստոսի մարմինն ենք, նրա մեկ անդամն ենք, եւ մենք օծություն ունենք ոչ թե սրանից նրանից, ապա Աստծուց, դուք օծություն ունեք Սուրբից, դուք օծություն ունեք Աստծուց, եւ մենք այդ մարմնի մեկ անդամն ենք, մեզ համար կյանքը ապրել այլևս Քրիստոս ինքն է, Քրիստոս ինքն է. Դες ինչ ուրախալիա, չէ, այսքան երեխաներ են գալիս այստեղ սովորելու ավետարանը, գալիս են, որ Քրիստոս Աստվածը ճանաչեն, եւ հենց այդպես է գրած, երանելի են բոլոր նրանք, որ ես մանկության ժամանակ իրաց Տեր Աստվածը գտնեն, եւ ոչ թե իր ցավերի մեջ, տարապանքների մեջ, երանելի են դրանք, բա, եւ այսօր տեսնում ենք էլի, ինչքան մարդիկ կան, որոնք առանց Քրիստոսի, առանց Աստծո ապրում են, առանց աղոտքի, առանց կյանքի, առանց օրհնության ապրում են. Ինչ կյանք է այս կյանքը, ինչ տվես մեզ ես կյանքը, եղբայրներ, քույրեր, ինչ տվես, ոչ մի բան մեզ չտվեց, այն ինչ էր, որ Աստված տվել էր, մեզի այդ առողջությունն էլ գնաց, ամեն բան կորցնում ենք, ես կմտածեի, որ պետք է ատամներս հանեմ, դնեմ, մտկովս անգամ չէր անցնում, մտկովս անգամ չէր անցնում, այո, ամեն բան ապականվում է, եւ տեսնում ենք, թե մահվան ենք մոտիկանում, ավելի մահվան, ավելի վախ ու սարսափ մտնում մեր կյանքի մեջ, բայց մի ուրախություն կա, որ մի բան գիտենք, թե մեռնենք, պետք է ապրենք, մեր մեջ Քրիստոս կա, կյանք կա, անմահություն կա, Աստծո սերը կա. Անկեղծ եմ ասում, ամեն անգամ լվացվելուց մի բան տեսնում եմ, որ ես ավելի գնում եմ ապականվելու, ավելի փոխվում եմ, ավելի մազերս թափվում եմ, ավելի ծերանում եմ, ավելի անհավես եմ դարձել ամեն ինչի նկատմամբ, կյանքը Քրիստոս հանես հավատացյալի մեջից մարդը դժողքի մեջ է։ Ինչ է նա մեզի պահում է սենց ուրախ, ինչն է այս խաղաղություն տալի մեզ, Հիսուս Քրիստոս ինքը, մեր Տերը, մեր Աստվածը,
ինձ եկեք ասեց, բոլոր հոգնածներ և բեռնավորվածներ, և ես ձեզ պետք է հանգստացնեմ, այս աշխարհից բեռնավորված, մեղքից բեռնավորված, մեր կյանքի փորձություններից բեռնավորված, ծանրացած, ամեն տեսակ նեղություններ, ընտանեկան նեղություններ, չգիտեմ, գործի նեղություններ, մարմնական նեղություններ, ֆինանսական նեղություն, ինչ տեսակ բեռնուզմավոր սատանան քո վրա դրած լինի, լուծումը Քրիստոսն է, Քրիստոսի մեջ հանգչելն է, գնա քո բեռով, մեր բեռով գնանք Հիսուսին, և Հիսուս մեզ պետք է ազատի, ինքը մեր ազատարանն է, մեզ ազատողն է, մեզ կյանք տվողը, սիրողը մենակ ինքն է, Հիսուս Քրիստոս, Քրիստոս, ուրիշ մեկը չկա, ուրիշ ում խնդրեմ ես, ով կարա ինձի հասկանա, ով կարա ինձի մեղքին թողություն տա, ով իմ բեռս կարա վերցնի վրայիցս, ախ ամեն մարդ իր բեռն ա կրում, իմ բեռը ես ում տամ, մեկ անց կար, Հիսուս, որ եկավ ու իմ բեռս վերցրեց իմ վրայից, ու ինձ ազատեց, և ձեզ ազատեց, և մինչև այսօր ազատում է Հիսուս, այս մինչև այսօր ազատում է, ոնց չսիրենք այդ Հիսուսին, ոնց չհավատանք այդ Հիսուսին, ոնց չհավատանք, ոնց չքարոզենք մարդկանց, որ ապաշխարեցեք, և Հովհաննես Մկրտիչը ասեց Իսրայելին, ասեց, ապաշխարեցեք, երկնքի թագավորությունը մոտ է, ահա կացինը ծառի արմատին է դրած, այն ծառը, որ բարի պտուղ չի բերում, պետք է կտրվի ու կրակ ընետվի, իժերու ծնուններ, մի ասեք, որ դուք Աբրահամի որդիներ եք, Աստված կարող է այս քարերից Աբրահամի որդիներ անեք, գնացեք և ապաշխարության պտուղ բերեք, և մեսա, դու մի ասա, որ ես եկեղեցում կնքված եմ, ջրով մկրտված եմ, այդ բանը մի ասա, այդ բանը մի ասա, պետք է որ հոգի ծնվել, Աստուծո մեջ ծնվել, հետ դառնալ մեր եկնավոր հորը, ընդունել արժանյա ծունկի գալու, պաշտելու Աստված, Աստված իմ է ստեղծել իրեն պաշտելու համար, և մենք պետք է պաշտենք մեր Տեր Աստվածը, մանուկ ու մեծ, հիվանդ թե առողջ, պետք է գանք ու պետք է պաշտենք, մինչև այն օրը, որ Տերը իր երեսը դարձնի ու գա իր ժողովուրդը հափշտակի տանի այստեղից, դրա ժամանակն եկել է, դրա ժամանակն եկել է, բամ իմ չի մնացել, տեսեք ոնց է խառնվել աշխարհն իրար, ոնց է խառնվել, Իսրայելի նայեք, Իսրայելը մեզ համար նշան է, նշան, տեսեք ինչ է կատարվում, հրեաները ինչ են անում, ինչ է կատարվում, և թշնամիներով շրջապատվել է այլևս, սաղ աշխարհը ատելությամ լսված է, Նաթենային Աստծին, թո գնա այստեղից, ձեր պատճառով այս ամեն պատճառը, ատելությունը ատելության վրա, և բանը բանից անցել է, հափշտակությունը մոտ է, շատ մոտ է հափշտակությունը, Տերոջը գալը շատ մոտ է, Հիսուս շուտով պետք գա, չեմ ուզում ասեմ 10 տարի, 20 տարի, 10 տարի շատ շատ մեզ երկար թիվա, շատ քիչ է մնացել, սենց բան, այս տեսակ բան չի եղել աշխարհի մեջ, Իսրայելին նայելով հասկանում ենք, որ Հիսուսի գալը մոտ է, և պիտի գա, և ները պիտի հայտնվի, ները պիտի գա, որ այս աշխարհը ժամանակավոր խաղաղության բերի, բայց երբ որ ասեն խաղաղություն և ապահովություն է, կորուստը հանկարծակի պիտի գա, որ հղի է երկունքի պես ու պիտի չազատվեն, բայց մեզ պիտի առնի Տերը, պիտի առնի Տերը, ուրեմն մեր հավատքը պահենք, բարի պատերազմը պատերազմենք, Աստված ողորմած է, գթառատ է, մարդասեր է, Աստված սիրում է մեզ, որտեղ մենք իր պատկերը և նմանությունն ենք, Աստված մեզ տեսնելով տեսնում է, որ մենք Քրիստոսի մեջ ենք ու Քրիստոս մեր մեջ, Աստված իր հոգին տվեց մեզի, որպեսզի մենք իմանանք Աստծո կամքը, Աստծո գործերն ու ծրագրերը, Աստված մեզ հետ մեկացավ, Հովանու 17-ի մեջ Տեր Հիսուսի քահանապետական աղոթքը դա էր, որ նրանք իմ մեջս մեկ ու ես քո մեջս մեկը լանք, և Աստված այդ մեկությունն է ուզում, Աստված ուզում է մարդու հետ ապրել հավիտյանս հավիտենից, և մենք էլ ենք ուզում մեր եկնավոր հոր հետ ապրել հավիտյանս հավիտենից, մեզ համար ուրախ ժամանակներ է գալու, ինչ որ չունեցանք այս աշխարհի մեջ, գալիքի մեջ ունենալու ենք, ինչ որ երազել ենք ունենալ, գալիքի մեջ Աստված մեզի կպարգև է, Աստված իրեն սիրողներին պիտի պարգև է, և Աստված սքանչելի բաներ անում, Պողոս Առաքյալն ասում է, ոչ աչք տեսել է, ոչ ականջ լսել է, ոչ էլ մարդու սրտի մեջը, այսինքն երևակայության մեջ ընկել է, Աստված իրեն սիրողների համար պատրաստեց, սիրենք մեր Տեր Աստվածը, սիրենք Հիսուսին,
ընկելենք, կբարձրանանք, մեղանչելենք, պիտի խոստովանվենք, խոստովանվելենք, պիտի առաջ գնանք, պիտի ապրենք Քրիստոսի համար, պատերազմելով Քրիստոսի համար, հավատքը պահելով, ընկնելով, ելնելով, սովորելով այս պատերազմի մեջ բարի պատերազմը, սովորելով այն սրբության ճամփաները, որ Տերը մեզ համար պատրաստել է. Օրհնյա լինի մեր Աստվածը, սքանչելի, ողորմած, գթարած Աստվածը, որ մինչև այսօր մեզի համբերեց ու մեր մեղքերին էլ համբերեց, ու մեզի մի բան չպատահեց, մեր ակրաները չփշրեց, մեզ չթողեց սատանայի ձեռքերը, միշտ ողորմած եղավ, համբերեց երկայն ամպիտ, սիրեց մեզի, գուրգուրեց մեզի, մեր ցավերին վերք ու գինի դրեց, մեզ պահեց մինչև այսօրը, որ այստեղ ենք մենք. Օրհնյա լինի Սուրբ Անունը, Տերը հավատարիմ է իր ծառաներին, մենում է մենք էլ հավատարիմ լինենք մեր Տերոջը, իր անվանը փառքի համար, հաջորդ անգամ կշարունակենք, ամեն.